Եվ այո, մեր կոչը նորից մնում է մեր գործարարներին, տղեր եւ աղջիկներ, ձեր ձեռքից արդեն իսկ ամեն ինչ խլված է։ Վերստին եմ ասում, նայեք Արցախին, տեսեք ինչը տեղի ունեցել, ինչպիսի ներդրումներ եք կամ ներդրումներ են արել, եւ այսօր ուր են գտնվում այդ բոլորը։ Նույնը այստեղ է, նույնը այստեղ, եւ դուք այս ժողովրդի շահերով, լումաներով եք դարձել այդպիսին։ Եվ այո, եթե ձեզ համար թանկը հայրենիքը, թանկը ձեր պետությունը, թանկը ճշմարտությունը, թանկեն են բոլոր արժեքները, որոնք դուք մեծ-մեծ որոնց մասին դուք մեծ-մեծ խոսում եք ու ինձ եք խոսել անձնապես, ուրեմն այո, վաղը այստեղ կլինեք, առանց վախենալու։ Եվ եթե ոչ, ուրեմն բնականաբար դուք համալրելու եք այն վախկոտների շարքը, որոնք մեծ-մեծ խոսում են բոլոր պատերի, հնարավոր մեծ պատերի տակ, հեռախոսներն են մյուս սենյակների մի 3 հատ ուրիշ պատի տակ, որ ոչ ոք չլսում։ Այդ դա է լինելու ձեր ճակատի գիրը։ Էլ ինչ ասեմ ձեզ, ժողովուրդ, դե ասեք։ Ուրեմն այսօր, որ ամբիոնից բարբաջել են ահագին, էլի եմ ասում, ես ընդամենը իմանում եմ տարբեր աղբյուրներ, չգիտեմ ինչ մանրամասն ինչ են խոսել, բայց քիչ առաջ հանդիպում ունեի, ասեցին ամբողջ բանը, ազգային ժողովի նիստը նվիրված էր մարած շարժմանը, ինչ ասես ասել են երևի, բնականաբար առանցքում էլ ես եմ եղել, կարևորը, բայց լավ է, որ գոնեին վրա են վերցրել, ձեզ բան չկպնի։ Ուրեմն ասում եմ, պապս մի լավ խոսք ուներ, այցի սատկելը որ գալիս է, գնում կամրջի վրա տրտինգը անում, հիմի եթե չկա այդ բանը, ինչ եք տրտինգ անում, ժողովուրդ, այն էլ կամրջի վրա, հատման կետում ընդվորում։ Այո, քանի որ հիմա ծրագիր կա այստեղ, եթե չեմ սխալվում, պարզվել է, որ գիշերներն էլ այստեղ չեմ լինում, ժողովուրդ, ես այդ էլ է պարզվել, հա՞, լսել ես, շատ կարևոր փաստ են ասել։